Վրաստանի արտադատության նոր որոշմամբ սկսած դեկտեմբերի 15-ից մինչև հունվարի 9-ը ամբողջ Վրաստանում հայտարարվեց արտասահմանյան անձնագրերի եւ էլեկտրոնային անձնագրերի, այսինքն ինտքարտի ակցիա։ Արտադատության նախարար Թայաց Ուլուկյանին իր խոսքում նշել է, որ անձնագրերի ակցիայի անցկացման որոշումը մենք կայացրել ենք, որպեսզի մեր քաղաքացիներին տանք եւս մեկ հնարավորություն իրենց անձնագրերը ձեռք բերեն որոշակի փոփոխություններով։ Այսինքն անձը հաստատող փաստաթուղթը կարող են ձեռք բերել անվճար, իսկ կենսաչափական անձնագրերը 100 լարիի փոխարեն 50 լարիով։ Այսօր ակցիան արդեն ավարտված է, իսկ թե քանի քաղաքացիներ են օգտվել այս ամենից, մեզ մանրամասը ներկայացրեց Նինոս Մինդայի մունիցիպալիտետի քաղաքացիական ռեստրի սերվիս կենտրոնի պետ Սերգեյ Կարախանյանը։ Ինչպես դուք նշեցիք, մենք ունեինք ակցիա, ակցիան սկսվել էր դեկտեմբերի 15-ից եւ մինչեւ հունվարին ներառյալ տևում էր ակցիան։ Ակցիան վերաբերում էր էլեկտրոնային անձահաստատող փաստաթղթերին, ձեռի ստացան մեր քաղաքացիները եւ անձնագրերի կենսաչափական անձնագրերի վերաբերում էր, այդ անձնագրերը ստացան կես գնով 50 լարիով։ Մենք դիմումները ընդունեցինք ինչպես մեր Նինոս Մինդայի քաղաքացիական ռեյեստրի ծառայությունում միջոցով, նույն ձևի դիմում ընդունեցինք մեր ՓՈԿ-ի հասարակական կենտրոնի միջոցով եւ դեկտեմբերի 26-ից արդեն մենք դիմումներ ընդունեցինք նաեւ ՑԱԼԿ-ի հասարակական կենտրոնի միջոցով։ Ուրեմն ակցիան ընդհանուր առմամբ շատ հաջող տեղի ունեցավ։ Ակցիայից օգտվան մոտավորապես 3500 բնակիչ մեր շրջանի եւ ՑԱԼԿ-ի շրջանի, բայց ամսու 26-ից սկսված դեկտեմբերի դրանից այդ թվից 2000-ը ամիջապես ուրեմն անձնագիր ստացան եւ 1000 մնացած 1500-ը ստացան էլեկտրոնային անձահաստատող փաստաթուղթ։ Շատ ողջունվում էր այս ակցիան, որովհետև նոր փաստաթուղթերը, ինչպես գիտեք դուք, էլեկտրոնային շատ ուրեմն պարտպանված փաստաթղթեր են, շատ լայն առավելություն են տալիս մեր քաղաքացիներին էլեկտրոնային ստորագրությունով օգտվելով եւ վիզա լիբերալիզացիայի փուլը ավարտին է հասնում եւ այդ կենսաչափական անձնագիրներով մեր քաղաքացիները կարող են արդեն այդ մենք պետք է իմանանք կոնկրետ որ օրվանից կհայտնենք դրա մասին, արդեն կարող են իրանք մեկնել Եվրոպա Շենգեն զոնա։ Նմանատիպ ակցիան Վրաստանում անցկացվում է արդեն 3-րդ անգամ, որը մեր քաղաքացիներին հնարավորություն են ձեռնում իրենց անձնագրերն ու անձահաստատող էլեկտրոնային փաստաթղթերը ստանալ կամ անվճար կամ կես գնի չափով։ Ինչպես նշեց Սերգեյ Կարախանյանը, այս անգամ ակցիայից օգտվել են 3500 քաղաքացիներ, ինչպես Նինոս Մինդայի շրջանից, այնպես էլ ՑԱԼԿ-ի։ Իդեպ նշենք այն փաստը, որ դեկտեմբերի 26-ից ՑԱԼԿ-ի շրջանի քաղաքացիական ռեյեստրի գրասենյակը միացված է Նինոս Մինդային։ Այժմ գլխավոր գործողությունը կատարում է Նինոս Մինդայի քաղաքացիական ռեյեստրի ծառայությունը, իսկ ՑԱԼԿ-ում գործում է Նինոս Մինդայի մասնավոր ճյուղը։ Դեկտեմբերի 26-ից սկսած ՑԱԼԿ-ի շրջանի բնակիչները դիմում են, այսինքն դիմումները պատրաստում ենք մենք ենք վերանայում դիմումները, որ ընդունում է ՑԱԼԿ-ի հասարակական կենտրոնը։ Նախ ես կարող եմ ասել, որ ֆինանսային առումով ընդհանրացեց մեր քաղաքացիներին, որովհետև բազմաթիվ ակցիաներ են ունեցել, լրիվ ծրի են եղել անձահաստատող փաստաթուղթերը, դա քիչ բան չի մեր քաղաքացիներին համար, եւ այ էլի անձապասպորտները 100 լարի է դուք համանված կենսաչափական, դուք գիտեք, եւ այս ակցիայով կարողացան էլի մեր քաղաքացիները որոշ օգուտ քաղել եւ ստանալ այդ անձնագրերը կես գնով։ Շատ ողջունելի է, մեր արտադրության նախարարը շատ ակտիվ է աշխատում այդ կողմով, ինքը միշտ ասենք աշխատում է օգնել մեր ասենք քաղաքացիներին, դեմ է գալիս եւ բազմաթիվ այդ ակցիաները հենց իրան նախաձեռնություններն են։ Նմանատիպ ակցիան հնարավորություն է տալիս մեր բնակիչներին ստանալ իրենց ազնագրերը ավելի մատչելի ու արագ ձևով։ Ինչու՞ չէ, նաև այն կարևոր է, որ քաղաքական որևէ իրադարձության ժամանակ քաղաքացին կարողանա մասնակցել լիարժեք։
Անցկացվող ակցիայից բնակիչները հայտնեցին իրենց գոհունակության ու շնորհակալական խոսքերը, որ նրանք կարող են իրենց ազնագրերի հարցը լուծել առանց որևէ ավելորդ գումար ծախսելու։ Արդեն որ 3-րդ անգամն է նախարար հարտարության իրականությունն ասեմ, որ հաջախագի է գտնվում մեր շրջանում, նույնիսկ մեր գյուղում Կանձամ, եւ այս հարցում շատ մեծ օգնություն է ցուցաբերել ժողովրդի համար։ Ժողովրդն այսօր առանձին հարցեր կա, որ մեծ դժվարության հետ կապված է, թեկուզ այսօր մի լարու հարցերով։ Բնականաբար արդեն որ 3-րդ անգամ ակցիային անցկացնում, ինչ վերաբերվում է 100 լարուց մի անգամից իջնի 50 լարի, 50%-անոց աշխատանքը, իսկ կորշկաները անվճար շատ կովելի քայլ է, եւ եթե նման իմաստով ամեն տարի այս նոր տարվա կապակցությամբ 17-ին կապակցությամբ 17-ով կատարվում են նման բաներ, դա շատ ուրախալի է մեր ժողովրդի համար եւ մեր բոլոր հասարակության համար, եւ օգտվելով արդից շնորհում են իրենց են նոր տարին, մեր ժողովրդին նոր տարին, թող հաջախակի ակցիաներ լինի, հաջախակի մեր ժողովրդի համար լապանի, շատ կովելի քայլ է, ապրի մեր նախարարը ամուսնացել է, նոր ամուսնացել, ցանկանում եմ բարեբարություն, բոլոր հարցերը լավ լինի։ Շատ լավ է, հիանալի է, մեզ ձեռք կուտա ինչ որ ամ, լիժմը մարդ ազնագիր ունենա, գլխավորապես շարժում ունենա, ի՞նչ սյո, հրձավ կնա։ 51 լարի։ Ի դեպ, Վրաստանում անձահաստատող էլեկտրոնային փաստաթուղթը ինդ քարտը քաղաքացիներին տրվում է սկսած 2012 թվականից։ Այս փաստաթղթի օգնությամբ կարելի է անձի մասին տեղեկություններ ստանալ ինտերնետ կապի միջոցով։ Բացի այդ, ինդ քարտը հնարավորություն է տալիս անձին դնել թվային ստորագրություն փաստաթղթի վրա, որը ունի իրավաբանական մեծ ուժ։ 2016 թվականի տվյալներով այս էլեկտրոնային փաստաթղթից ունեն Վրաստանի քաղաքացիների 63.6%-ը։